շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների կանդրադառնանք։ Ես այսպես հարցեր եմ տամ, որպեսզի ձեզ շնորհատեմ ձեր խոսքը հասանելին լսարանին։ Ադրբեջանի փոխվարչապետը պատվիրակությամբ Հայաստանում էր, առաջինը մենք իմացանք ադրբեջանական ԶԼՄ-ները պաշտոնական հաղորդագրություն, չնայած մեր լրատվամիջոցների երթալիքը լուսանկար տարածեց, որ Զվարթնոցը իջել ադրբեջանական ինքնաթիռը։ Ինչ նպատակով էր եկել այստեղ Մուստաֆայևը Հայաստան, այնուհետև Նիկոլ Փաշինյանը այսօր դա որակեց պատմական այց, խոսելով Արցախում, օկուպացված Արցախում ոչնչացվող մեր եկեղեցիների մշակութային ժառանգությունների մասին, ծանոթ եք Փաշինյանը ինչ հայտարարություն է արել, կուզեմ սրան անդրադառնալ, ավելին իր նախարար Արսեն Թորոսյանը վերջերս հայտարարում է Ադրբեջանի ինքնիշխան տարածքն է, ինչ կուզեն կանեն ըստ էության, ինչ ունեք ասելու նաև սրան, եւ վերջում իրենց հաջողվում է այդ խորոված փարթիով, որի արդյունքում իհարկե սոված են թողնում նաև իրենց ժողովրդապետերին, այսպես ասենք, ժողովրդին խաբել, համեցեք։ Նախ շնորհակալություն ձեր հրավերների, այսքան հաճախակի հրավերների համար։ Ասեմ, Արփ ջան, չնայած սրանց ժամերով, որ խոսես օրերով, ամիսներով, մեկը գլուխները չի մտնի, մեկը իրենք հետ բազան չունեն ուղեղի, որ կարողանան անալիզ անել եւ հետո խոսել։ Ինչի է եկել Շահին Մուստաֆայևը, բայց ինչի ենք մենք զարմանում, իր երկիրն է եկել։ Արևմտյան Հայաստանը իրենցը չի, Արևմտյան Ադրբեջանը կներեք։ Իր երկիրն է եկել է, վաղը Ալիևը կգա, մյուս օրը Բաքու ավլող փողոցի հավաքարարները կգան, ինչ է եղել որ։ Մենք լռենք, մեր գործը լռելն է, լռում ենք, սարսափելի ձևով լռում ենք ժողովուրդ։ Շահին Մուստաֆայևը իհարկե խնդիր ունի։ Իհարկե եկել է համոզվելու Նիկոլ կմնա թե չի մնա, Նիկոլը որ կետերնա թողել անկատար, ստորագրել տա եւ հանգիստ ցրտով գնան, բա որ հանգարց Նիկոլ չլինի։ Շահին Մուստաֆայև, Նիկոլ լինի թե չլինի, այդ թղթերը վառվելու են։ Այն ինչ որ ստորագրել էլ տվել այս կամակատարին, այս նապաստակին, այս քաշնազարին, բոլորը վառվելու են։ Սա Շահին Մուստաֆայևի մասին ես նորից եմ ասում, չեմ զարմանում, դեռ գարուն է, գուցե սա առաջի ծաղիկն է, բայց հեսա բուկետներ կլինեն, սովորեք, ընտելացեք, ժողովուրդ։ Ինչ վերաբերվում է Արցախի Ստեփանագերտի եկեղեցիները քանդելուն, դա ես նույնիսկ դժվարանում եմ խոսել, որովհետև խելքս գլուխս չի գալիս, 2 շաբաթ է արդեն, ոչ թե դաղից, կսկծից իհարկե դա կա ու կա, այլ ցասումից իմ նկատմամբ, իմ միամիտ արցախցիների նկատմամբ։ Մի բան պատմեմ, ես չգիտեմ, դուք գիտեք, թե չգիտեք, 2000-ականների սկզբին Ադրբեջանից մի պատվիրակություն եկավ Փոլադ Բյուլբյուլօղլու գլխավորությամբ։ Փոլաթը շուշվեցի է։ Նրա հայրը Բյուլբյուլ, Աշուղ Բյուլբյուլն էր և թաղված էր Շուշիում։ Պատվիրակությանը տարանք Շուշի և նա ցանկություն հայտնեց գնալ հոր Շիրիմին այցի։ Եվ գնաց տեսավ խնամված Շիրիմը, տեսավ խնամված վերանորոգած Վագիֆի մավզալեյը, կռացավ սպիտակ թաշկինակը հանեց, հող լցրեց թաշկինակի մեջ հոր Շիրիմից
եւ հետո շնորհակալություն հայտնեց արցախցիներին, որ այդքան հոգատար պահում են Շուշիի հուշարձանները։ Փոլատ Բյուլբյուլօղլի, դու հիմա չես լսում ինչ է անում քո ընկերն ասեմ, քո հրեշ ղեկավարը ասեմ, չես լսում, չես տեսնում, մտավորական էիր, մշակույթի նախարար էիր եւ Ադրբեջանում, եւ Ռուսաստանում, դե բերանդ բաց ասա էդ ինչ եք անում, բա իրենք տենց են արել, որ դուք անում եք, Աստծո տունը քանդողը, ինչ ասես դրանց, այդ ազգը, լեզուս չի պատում ազգ ասեմ, այդ ճանապարհի ավազակախմբերը, ցեղերը, այդպես էլ ազգ չդարձան, այդպես էլ մնացին բարբարոս ու թալանչի։ Էդ Ալիևի փայը, ինչ ասեմ մեր իշխանության հասցեին, ուղղակի չգիտեմ ինչ ասեմ։ Ես ամեն անգամ ասում եմ սրանց վախը չափել է պետք, կամ տանել մի խուց խցկել է պետք, որ էլ եկեղեցի չքանդվի, որ էլ տարածք չհանձնվի, սրանց մեջտեղից տանել միտեղ պահել է պետք, ուրիշ ձև չկա։ Նիկոլ Փաշինյան, դու ինչ համեմատություն ես բերում, եթե Արցախաշենը մերը լինի, գնանք տեսնենք մզգիթ ինչ կանենք։ Մինչև հիմա ինչ ենք արել, այդ որ մզգիթն ենք քանդել, որ այդ մեկը քանդենք։ Որ մեկն ենք քանդել։ Իսկ Նախիջևանում ինչ է մնացել, հայկական, որևէ բան մնացել է։ Եվ դու, դա մեր Արցախի եկեղեցիների քանդումը, եւ այն, որ նախապատրաստվում են այդ սրիկաները անել տատիկ պապիկի հուշարձանի հանդեպ, դա ազգի ժառանգություն է, դու հասկանում ես։ Քո ազգի մշակութային ժառանգությունն է, ինչի ես լալկվել, այ վախկոտ անտեր, ինչի չես ձայն բարձրացնում, ինչի չես խոսում։ Միջազգային ատյաններին չես դիմում, հեռախոսը վերցրու զանգի այդ քո ընկերոջը, քո պետին, քո մեծ եղբորը, ասա մի արա այդպես, պատասխան ես տալու դրա համար։ Հայաստանի իշխանությունները չեք զբաղվում արցախցիների վերադարձի հարցով, բայց ձեր փոխարեն զբաղվում են միջազգային ատյանները։ Ենթադրենք, թե վաղը աշխարհը փոխվում է ամեն վայրկյան։ Վաղը եղավ մի որոշում, բարենպաստ, արցախանպաստ որոշում, եւ մենք վերադարձանք Արցախ։ Տունը սենորն են քանդել, եւ շատ-շատերինը։ Ուր ենք գնում, կարող ես պատասխանել Նիկոլ Փաշինյան։ Ով է մեր պատասխանը տալու, թե երկիրը ինչի է ավերակ։ Քո իշխանությունները գրանցում են այնտեղ ինչ ավերածություններ է կատարվում։ Ինչ արժեքներ է ոչնչացվում, ինչ սեփականություններ է ոչնչացնում եւ արժեքը ինչքան է կազմում։ Քո իշխանությունները զբաղվում են այդ հարցերով։ Թե դու համոզված ես, որ մինչև մահ մնալու ես վարչապետ, արցախցին էլ չի վերադառնալու։ Սխալվում ես, ընկեր։ Վերադարձ լինելու է, այն էլ ինչպես է լինելու, Նիկոլ Փաշինյան, վերադարձ լինելու է։ Արսեն Թորոսյանին ինչ ասեմ, այդ մարդը ոտից գլուխ թյուրիմացություն է, այդ մարդուն ես չգիտեմ ինչ ազգ ասեմ, թող իրա գենը ստուգի մի հատ,
մի հատ DNK անի, տեսնի ինքը ընդհանրապես իրա ծնողներն ովքեր են, իրա ապուպապերն ովքեր են։ Այ ընկեր ինչ ես խոսում, թե իր տարածքում ինչ ուզում է անում է։ Ես պահանջում եմ ընդդիմությունից Արսեն Թորոսյանին դատի տալ։ Թող նա ապացուցի, որ Արցախը Ադրբեջանի տարածք է։ Եթե չի կարող ապացուցել, ուրեմն թող կրի իր պատիժը։ Դու այդ ինչ մեր կապարանոց հայտարարություն ես անում, այ մեր կուղեղ։ Ամբողջ աշխարհը ընդունում է, որ Արցախը հայկական է, 1000, 2000, 3000 տարի այդտեղ բնիկ արցախցիներ են ապրել։ Դու ինչ ես դուրս տալիս Զառանցում։ Քանի երորդ անգամ եք դուք թուրքի բերանը լեզու դնում։ Վերջապես պատասխան եք տալու։ Վերջապես պատասխան եք տալու եւ այդ օրը մոտենում է։ Մի քիչ մտածեցեք այդ մասին։ Ամեն մեկը տեղից ելնում է, ես ուղղակի չեմ կարող Ալեն Սիմոնյանին ասեմ, Արսեն Թորոսյանին ասեմ, այն Կոնջորյան է ինչ է չգիտեմ, նրա ասածները ասեմ, սրանք ոչ հայ ժողովրդի պատմություն գիտեն, ոչ Մաշտոցի այբուբեն գիտեն, ոչ առաքելական եկեղեցի գիտեն, եւ այդ նույն Արսեն Թորոսյանը ասում է, ես ավելի շատ հավատում եմ Շառլ Պերոյի հեքիաթներին, քան Աստվածաշնչին։ Ժողովուրդ, ում ենք դրել սոցապ նախարար։ Սոցապ նախարարությունը դա բարեգործություն է, դա գթասրտություն է, դա ժողովրդին օգնելու օջախ է։ Ում ենք դրել։ Շառլ Պերոյին, որ ձեզ օգնի։ Հեթանոսի, անհավատի, աթեիստի։ Ինչ է կատարվում այս իշխանությունում։ Ամբողջությամբ իշխանական շենքերը, կորպուսները, կառավարական հոգեբուժարաններ են առանց հոգեբույժի։ Մինչև երբ պետք է շարունակվի, ժողովուրդս մոլորված է, ուղղակի մոլորված։ Այսօր լսում էի Կարեն Եմենջյանին, էքստրասենս, մի բան ասեց, չգիտեմ, հավատալու է, թե անհավատալու, ասաց, որ 5G ասեց, թե ինչ բերել են 2 տարի արդեն Հայաստանում գործում է եւ դա թմրեցնում է մարդկանց ուղեղները։ Ինքը բացատրեց գիտականորեն ինչ է անում այդ։ Հաճախ մարդիկ իրար հարց են տալիս, քեզ հետ էլ է պատահում, որ հանկարծ անտարբեր ես դառնում, թուլանում ես, չես ուզում ոչ մի բանով զբաղվել, տնից դուրս գալ չես ուզում։ Կարեն Եմենջյանը ասեց նաև, որ վերևից փոշի ընթափում։ Եվ դա էքսպերիմենտ է, որը ստորագրել է Կովկասյան հանրապետություններից մենակ Հայաստանը։ Նիկոլի ղեկավարությամբ Վրաստանը հրաժարվել է, Ադրբեջանը հրաժարվել է։ Թող պարզեն, մեր ընդդիմությունը թող պարզի, մեր գիտնականները պարզեն, ես այսօրվա լսածս եմ ձեզ ասում։ Բացեք YouTube-ը Կարեն Եմենջյան եւ լսեք այդ գիտնականին։ Դեմ ընտրություններ են եւ ամսի 3-ին Հայաստան են ժամանում 50 եվրոպական պետությունների պրեզիդենտներ, ներկայացուցիչներ եւ այլն եւ այլն։ Զարմանալի չի այս աննկատելի Հայաստանը ինչ եղավ, որ հանկարծ այդ սամիտի կենտրոն որոշեցին անել Հայաստանը։
Զարմանալի չի ձեզ համար։ Ինչ ունեին կորցրած Հայաստանում, որ այդ 50 նախագահ պրեզիդենտները գալիս են Հայաստան։ Ինչի վրա են սիրահարվել։ Նիկոլի, իհարկե Նիկոլի, որովհետև Նիկոլը այն մարդն է, որ Գիգորի նման կանգնել է կառավարության շենքի առջև եւ աշխարհին ասում է. «Էստի համեցեք, պատրաստ եմ ինչ ուզեք, ես ձեզ տամ»։ Էստի համեցեք անողն է Հայաստանի Նիկոլ Փաշինյանը, ժողովուրդ։ Ինչի են գալիս նրանք։ Ուզում են ժողովրդին ցույց տան, որ տեսեք, հասկացեք, մենք եկել ենք ասենք, որ Նիկոլ Փաշինյանն է մեզ ձեռք տալիս ընտրություններում, պետք է ինքը հաղթի։ Ծոծրակներդ կտեսնեք, ծոծրակներդ։ Այս ժողովուրդը ժամերը հաշվում, որ այս թյուրիմացություններից ազատվի շունչ քաշի։ Եվրոպան եկել է Հայաստան։ Ամեն պար պարել էինք, սմբուլն էր մնացել, էդ էլ կպարենք ու պրծ։ Եվրոպան կարողանում է իրեն պահի։ Եվրոդիտորդները, դա էլ ասեմ, շրջափակման ժամանակ որոշել էինք, որ խաղաղ երթ կազմակերպեինք դեպի Հակարի կամուրջ եւ այնտեղ բանակցություններ ունենայինք թուրքերի հետ կամուրջը բացելու վերաբերյալ։ Ռուսների հետ բանակցություններ էինք վարում, հետո գնացինք մեր նախագահ Արայիկի մոտ, Արտուր Օսիպյանը կարող է վկայել, ես ու ինքն էինք։ Եվ նախագահն խնդրեց մեզ, ասեց, ուղղակի խնդրում եմ 2 օր տվեք ինձ։ 2 օր սպասեք, եվրոդիտորդներ են գալիս։ Եվ նրանք ՄԱԿ-ի գրասենյակ պետք է բացեն Ստեփանակերտում, հետևաբար ճանապարհը բացվելու է։ 2 օր սպասեք, եթե չեկան, ես ձեզ հետ քայլում եմ մինչև Հակարի կամուրջ, ձեր կողքին, ձեզ հետ միասին։ Հավատացինք, դուրս եկանք, 2 օրը դարձավ 12 օր, ավելի շատ դարձավ, հետո լսեցինք, որ եվրոդիտորդները եկել են մինչև Հակարի կամուրջ ու հետ դարձել, պատճառաբանելով, թե թուրքը չի թողնում, թե ռուսը չի թողնում։ Սա էր ձեր ուզած Եվրոպան։ Մի կամուրջով չէին կարողանում անցնել Եվրոպայի դիտորդները, ձեր կարծիքով։ Ուզում էին ու չէին կարողանում անցնել։ Բավական է միամիտ բաներ երազեք, ժողովուրդս։ Ինձ, անձամբ ինձ, ոչ մեկը չի հետաքրքրում, ոչ Եվրոպան, ոչ Ռուսաստանը, ոչ այլ, ինձ հետաքրքրում է մեր կարողությունները։ Ասում է, եղունգ ունես գլուխդ քորի, բայց գլուխդ ինչի այդքան կեղտոտի, որ քորես։ Մաքուր պահի գլուխդ։ Այնքան մեզ նման փոքր ազգեր կան, մեզնից փոքր ազգեր կան, որ աշխարհը հաշվի է նստում նրանց հետ։ Ինչ է եղել մեզ։ Ինչ է եղել, ինչի եք մոռացել 90-ականներին լեղապատար փախչող թուրքին։ Ինչի եք մոռացել, գյուղերը, քաղաքները դատարկ, բանակը մտնում էր դատարկ էին։ Մինչև բանակը հասներ իրենք փախած էին։ Ձեր ցավը տանեմ, սա նույն ժողովուրդն է։ Ցրցամ տվեք ձեզ, ցրցամ տվեք։ Մեծն Թումանյանը կարծես թե այդ շունն ու կատունել է մեզ համար գրել։ Ցրցամ պիտի տամ, որ կարեմ։ Հիմա ձեզ ցրցամ տվեք։
փափախ դնելու ժամանակը եկել է, փափախը տան, նամուսն է ազգի։ Ցրցամ տվեք, որ կարվի այդ փափախը եւ դնենք գլխներիս ու առաջվա նման հպարտ մանգանք, հպարտ քայլենք։ Նախկինների բերան անունը ծամոնի նման գցել եք ձեր բերանները, Նիկոլան ընդհատ ասում է, նախկինը թալանեցին նախկինները, կերան նախկինները, ծախեցին։ Ինչն են ծախել, տո հերորդնած, ինչն են ծախել նախկինները, թե ծախել են, երկիր չեն ծախել, և դա ինձ բավարարում է, և հպարտ քաղաքացի եմ եղել ես, 35 տարի, դեմը մայիսի 8-9 գալիս, քանի երորդ տարին է գլուխներս կախում ենք ու տնից դուրս չենք գալիս, ինչպես էր Արցախցին դիմավորում մայիսի 8-9, տեղյակ եք դուք, և դեռ նախկիններից եք խոսում, նախկինի նման տվածըդ հետ վերցրու բեր տուր, հետո ուզում ես գնդակահարի նախկինին, բայց նրա հաղթանակը դու պարտություն ես սարքել ու դեռ լեզուտ պտտվում է բերանումդ, երաբլուրը սարքել ես քաղաք ու դեռ լեզուտ պտտվում է, Արցախը ավերակ ես սարքել արցախցիներին գաղթական ու դեռ խոսում ես դու, նամուսնել է մարդու համար, ինչ դաստիարակություն եք ստացել այդ ԿՊ ոհմակը կառավարությունում նստող, դուք ինչ դաստիարակություն եք ստացել, որ մի հատ ներողություն չեք կարողանում ասել, որ մի հատ սրտացավ վերաբերմունք չեք կարողանում դրսևորել, 10,000 դրամ ավելացրիք մեծ գործ եք արել, այո, դուք ապրեք 10,000 դրամով, ինչի եք դուք 11 միլիոն դրամ պրեմիա ստանում, խեղճ փոշակառուին 10,000 ավելացրել եք և հավատացած եք, որ նա ձեզ ձայն է տալու։ Ժողովուրդս չխաբվեք ոչ մի բանի։ 10,000 չէ, թող մի միլիոն էլ ավելացնի, չխաբվեք։ Նայեք, ասում են, երկու օր առաջ լսեցի, Ադրբեջանը 5 միլիոնի արտադրանք է տվել, ապրանք է տվել Հայաստանին, Էսա մենք կսկսենք գյուղատնտեսական մթերք տալ Ադրբեջանին, արտահանել գյուղատնտեսական մթերք, հավատացեք ձեր ցավը տանեմ, այդ գյուղամթերքը չի արտահանելու, ձեզ է արտահանելու Նիկոլ Փաշինյանը, ձեզ, և դուք դառնալու եք մեզ նման, գաղթականներ, արտահանվածներ, թուրքը ոտը դրեց այստեղից դուրս չի գա, ախր խաչը մերն է, զորությունը ես գիտեմ, այսքան արցախցիներս ասում ենք դուք չեք ապրել, դուք չեք ապրել այդ թուրքի հետ, դուք ապրել եք խեղճ ու կրակ այն թուրքերի, որ այստեղ փողոցներ էին ավլում, դուք չգիտեք նրա հետ ապրելը, երբ նա իշխանություն ունի ձեռքին, դա ինչ է նշանակում։ Հասկացեք ու սթափվեք, ձեր մասին չեք մտածում, ձեր երեխաների, ձեր թոռների, ձեր ծոռների մասին մտածեք, վաղը չասեն գյորբագյոր լինեիր, այ տատ, այ պապ, ուր է իմ պապական տունս, հանրահայտ երգը գիտեք, ախ տունս, պապական տունս, 120,000 արցախցի մռմռում են իրենց տների, իրենց շեմերի համար, Նիկոլ Փաշինյան, եթե վերադարձ չի լինելու, եթե վերջնական դու Ղարաբաղը տվել ես Ադրբեջանին, Արցախցուն ինչի չես իր տունը տալիս, տուն տուր, որ այստեղ ապրի այդ մարդն, այնտեղ տուն է տվել քեզ, որ տաս թուրքին, հիմա եկել ենք այստեղ էլ դու մեզ դուր,
ում տեղն ես դրել, ինչի տեղ ես դրել այս ժողովրդին, ինչ որ 2 տարի ու կեսա ծրագրեր եք սարքում, կազմում, բերում թե խափեք չի ստացվում, 3 միլիոն քո կնոջ մենակ Աննայի Վարսավիրանոցի մի անգամ գնալու փողն է, դու ինձ 3 միլիոն ես տալիս, որ ես գնամ բնակարան վերցնեմ, տունս վերցրել ես, տվել ես Թուրքին, մյուսինը և բոլոր արցախցիներինը, բարի եղիր մեզ տուն տուր այստեղ, հետո գոնե նոր ասա, որ վերադարձ չի լինելու, մեզ ինչքան ես դու աչքդ հոնքիցդ բարձրացրել, որ ասում ես տունդ վերցրել եմ, երկիրդ վերցրել եմ, հողդ վերցրել եմ, եկել ես այստեղ, քարշ տուր գոյությունդ, հավանչես գնա Ռուսաստան, գնա մի որևէ երկիր, էս է քո հոգացությունը, քո ժողովրդի հանդեպ, այսինքն մենք ինչ քո ժողովուրդ, մենք քեզ դատի ենք տալու, որ դու Արցախը համարեցիր Ադրբեջանինը, դու ով էիր, դու Արցախը քո ինչն էր, դու չէիր ասում ինչ չեք ընդրել, դու ով էիր, որ նա տվեցիր Ալիևին, Արսեն Թորոսյանն էլ պնդում է, հաստատում, որ իր հողն է, ինչ իր տարածքն է, ինչ կուզի կանի, ամոթ է այդքան անտեղյակ լինել սեփական ժողովրդի պատմությունից, ամոթ է, Ստեփանակերտի եկեղեցին 10 տարում կառուցվեց, ամեն մի սանտիմետր բարձրանալով պատը, սրբազանը երեխայի նման լաց էր լինում, նայում էր լաց էր լինում, երբ վերամբարձ կռունգը գալիս էր և քարը բարձրացնում էր գմփեթը սարքում էին, ներքևում կանգնում էր ու խաչանում երեսին, ինչ եղավ, այդպես քեզ նմանների պատճառով դարերի ընթացքում մեր մշակույթը ոչնչացվել է, որովհետև քեզ նման Նիկոլները մեր պատմությունից անպակաս են եղել, այդպես Նախիջևանում ոչնչացրին բոլոր խաչքարերը պատմական հուշարձանները, տատիկ պապիկը աշխարհի յուրաքանչյուր երկրում ցույց տու ինքը գիտի դա ինչ հուշարձան է, իսկ նրանք պատրաստվում են քանդել ու լալ կվել ես, լեզուդ կուլ ես տվել, չգիտեմ ինչ ասեմ ժողովուրդս, ինչ ասեմ, թշնամիս թող չունենա իր տան կորուստը, դա ահավոր բան է, իր շեմի, իր օջախի, իր շիրիմի, իր երկրի կորուստը թող չունենա, դրանի ծանր ցավ չկա աշխարհում գոյություն չունի, Աստված թող մեզ համբերություն տա, այնքան համբերություն տա, մինչև այս թյուրիմացություններից բրծնենք, կներեք վրդովմունքիս ու հուզմունքիս համար, լավ մնացեք։